are Kelly. Ուշադրություն բարև ձեզ սարգելի մարզասերներ, Հայաստանի բասկետբոլի ալիգան Վիվարոն կերության եւ Վիսպորտի հետ համատեղ շարունակում է իր ուղիղ հեռարձակումների շարքը Հայաստանի բասկետբոլային մարզապալատներից։ Մենք ուղիղ հեռարձակումը այս անգամ սկսում ենք Արտիկի մարզադպրոցից, որտեղ տեղի Արտիկ Մանոլդինգը մրցում է առաջնության հաղթող նախորդ արվա հաղթող Արագացի հետ, Արցախի հետ ներողություն, եւ բասկետբոլիստները արդեն դուրս են եկել հարաբարակ, բոլոր նրանք, ովքեր այս ընթացքում հասցրել են հետևել այս թիմերի հանդիպումներին մեր ուղիղ եթերում, անկասկած կճանաչեն Արցախի գրեթե բոլոր բասկետբոլիստերին։ Այսօր չեմպիոնը խաղում է իր ամփոփող մեկտարկային կազմով, իսկ ահա Արտիկ Մանհոլդինգում կան փոփոխություններ, ընդ որում լուրջ փոփոխություններ։ Եվ հրաշալի 3 միավորանոցով բացվում է հաշիվը։ Կազմերի մասին մանրամասն հիմա Նտակիան Նայթը։ Կմտակիշա Նայթը։ Տակիշա Նայթ նա 6 համարով է հանդես գալիս, 3 միավորանոց հեղինակն է, համար 21 Ալբերտ Հադևոսյան, համար 22 Դավիթ Խաչատրյան, համար 25 Կոնստանտին Միրզոյանց եւ թիմի ավակ համար 24 Բագրատ Միքայելյան։ Օհո, հրաշալի է, հրաշալի է։ Եվ այստեղ մեծագույն ջանքերի գնով կարողացավ Ջորդան Սմիթը միավոր վաստակել Միրզոյանցի, եւ երկու միավոր վաստակում է Կոնստանտին Միրզոյանցը 2-5։ Սկսեցինք Ջորդան Սմիթ համար 22, համար 1 DJ Բոսեժուր, համար 12 Վլադիսլավ Գուսակ, համար 54 Սերգեյ Վինիկ եւ համար 26 Արման Հակոբյան։ Մեկնարկային հնգյակից 4-ին վստահ են բոլորը այս ընթացքում հասցրել եք ճանաչել, մասնավորապես ահա այս ազնվորությանը Արման Հակոբյանն է, թիմի ավակն է։ Հրաշալի փոխածում ստացավ Արման Հակոբյանը, ներխուժեց գոտի եւ վերևից մեկ ձեռքով միավոր վաստակեց այսօրվա գլխավոր գործառույթը Արտիկ Մանհոլդինգի, իհարկե Ալբերտ Հադևոսյանի չեզոքացումն է, իհարկե, եւ սեփական հաջողորդությունները։ Խաչատրյան երկու օկով նրան ասկում են Օսեջուր, Տակիջան Այթ հանաջողեր, Հադևոսյան վրիպում է, Հադևոսյանը ժամանակի ընթացքում կբացվի, Հադևոսյանը իսա Ջորդան Սմիթն է, ամենացատկունակ բասկետբոլիստը երևույթին, լավ ցատկեց մեկնարկային ռոպեներին հենց սկզբից, ավելի ճիշտ Հադևոսյան։ Միրզոյանց վրիպում է, Խաչատրյան վստահ չխաղաց ռիբաունդի ժամանակ, մի փոքր
թույլ ցատկեց։ Արման Հակոբյանը հաղթեց և 8-5 է հաշիվ օգուտ Արտիկ Վանհոլդինգի, հրաշալի փոխանցում էր և Ալբերտ Հադևոսյանը 2 միավոր է բերում, 8-6, 8-7 և Ջորդան Սմիթն է հիմա ընդակով, նա 22 համարի մարզաշապիկով է հանդես գալիս, ստացվեց 2 պլյուս տուգանքը, Բագրատ Միքայլյանը խաղթեց կանոնները, ոչ, վրիպ է Ջորդան Սմիթը, հետարքիր բասկետբոլիստ է, և առայժմ այս մեկտարկայի ռոպեներին երևի թե ամենալավ տպավորությունն է թողնում, նայտ, Միրզոյանց, ոչ, վրիպեց, և ոսաժուրը կարողացավ դիրել ռիբաունդին, Վինիկ, փոխացում, հրաշալի է, բայց Դավիթ Խաչատրյանը կարողացավ բլոքշոտ իրականացնել երկրորդ փորձից, Ջորդան Սմիթ, Միրզոյանց, Միրզոյանց 2 միավոր, Ուսյակ, ոչ, ստացվեց, ոչ, սա էլ չստացվեց, եվս մեկ ռիբաունդ, եվս մեկ նետում, եվ այս անգամ ձախողվեց, Միրզոյանցի փոխանցումն էլ լավը չէ։ Հոգևորում են իհարկե Արտիկի երկրպագունները, նրանք այսօր սովորականից քիչ են, Վինիկին հետումը լավը չէր, խախտում է կանոնները Արման Հակոբյանը։ Արման Հակոբյանի երկրորդ անատականը, Հադևոսյան, լրում է առայժմ Արցախի առաջատարը, Միրզոյանց, շրջանցեց Արման Հակոբյանին, Խաչատրյան, 3 միավոր, Դավիթ Խաչատրյան, առաջանցավ Արցախը հաշվի մեջ, 12-11, Ջորդան Սմիթ, Ջորդան Սմիթ, ոչ, տարավ ռիբաունդը Դավիթ Խաչատրյանը, այսօր ակտիվ է, Միրզոյանցը սովորականի շատ է ակտիվ, այո, Խաչատրյանից դուրս անցավ գնդակը, Սմիթ, ու
Լոսը ժոր ոչ վրիպեց եւ երկրորդ անդ մեջ պաշտպանական, պաշտպանական ռիբաունդ Նոլուկ փոխացում եւս մեկ երկու միավոր Timeout Եվ այսպես առաջին թայմաուտը 14-11 3 րոպե 32 վայրկյան առաջին քառորդի ավարտին Դժվարությամբ սկսեց խաղը Արցախը, բնականաբար Արտիկը որպես տանտեր ներողություն փոփոխություն է տեղի ունեցել Արտիկի մրցակցի կազմում, դրա մասին քիչ հետո, այո, այո, ավելորդ քայլ չնկատվեց սկզբից, բայց հետո մրցավարները մեկ վարկյանաց արձագանքեցի։ Դավիթ Խաչատրյանն է թողել հարաբարակը։ Մերզոյաց 3 միավորանոցը վրիպում է։ Եվ այստեղ Վինիկը կարողացավ փրկել գնդակ իր թիմի համար, խախտում չկար այստեղ, ոչ, 3 միավորանոցը չկա, Թադևոսյան, վրիպում է Ալբերտ Թադևոսյանը, ամենա անհարմար պային իր թիմի համար, եվս մեկ ուժեղ փոխանցում կարելի էր կատարել, ոչ չնեք, այո, Թադևոսյանը անջում է հանգստանալ մի փոքր, Թադևոսյան, ոչ, Միրզոյաց ռիբաունդի եւ երկու միավոր, երկու միավոր Կոստանտին Միրզոյացը, Աշոտ Հակոբյանն է դուրս եկել խաղարապարակ, Դավիթ Խաչատրյանի փոխարեն, Բագրատ Միքայելյանն է խախտում կանոնները, երկրորդ անատականը Միքայելյանի եւ երրորդ թիմայինը Սայման 3 միավորը չի ստացվում Ձայհեմ Սայման ուտ համարով է Թադևոսյան պայեց գնդակը գուսակ իր թիմի համար Բոսը ժուր Վինիկ, երեք Վինիկ, երեք Վինիկ, Սերգեյ երեք Վինիկ, Սուգանային է նշանակել, չի ստացվում Միրզոյանցի առաջին նետումը
ստացվեց։ Փոփոխություն, վերադառնում եմ։ Խաչատրյանը խաղահարապարակ։ Դասը 14-17, Միրզոյանցի երկու նետումներից մեկը չստացվեց։ Իսկ այստեղ խանգարեցին Միքայելյանն ու Դավիթ Խաչատրյանը, ինչի արդյունքում դիջեյը կարողացավ ևս երկու միավոր վաստակել և առաջին քառորդի ավարտից 1 րոպե առաջ թիմերը գրեթե հավասար ցուցանիշներ ունեն, 16-17, Թադևոսյան, Խաչատրյան երկու միավոր։ Դավիթ Խաչատրյանն օգտագործում է իր բարձր հասակ օղակի տակ։ Եթե չեմ սխալվում, սա իր 4-րդ ռիբաունդն էր առաջին քառորդում դեռևս։ Ուսակ, 3 միավոր, Միրզոյանց, նորից Միրզոյանցը ուժեղ փոխանցում է կատարում։ Կար հնարավորություն ավելի լավ փոխանցում կատարելու, շտապեց ուղղակի Միրզոյանցը մի փոքր։ Երեք, ոչ երկու, այն ու ամենայնիվ երկու միավոր, այստեղից ամենեն դեպս թված երեք միավորանոց նետում էր, վատ չեր, 18-19 մեկ միավորով է պարտվում, արդիկը նշեմ, որ խաղից առաջ անգամ կար փոքր կասկած, որ հանդիպումը չի կայանալու, բացատրեմ ինչի մասին է խոսքը, հունվարի 14-ին պետք է կայանալ վիմա Արթիկ Մանոլդի հանդիպումը, բայց արթիկցիները հրաժարվեցին անցկացնել իրենց խաղը, գրանցվեց տեխնիկական պարտություն, խոսակցություններ կային դեռևս երեկվա դրությամբ, որ Արթիկ Մանհոլդինգը չի կարողանա շարունակել առաջնությունը, պարզապես բասկետբոլիստների քանակը չէր բավարարում, իվերջո այսօրվա խաղից առաջ կատարվեցին որոշակի համալրումներ, Արման Հակոբյանի, Սերգեյ Վինիկի և Վլադիսլավ Գուսյակի հետ միասին խաղարապարակ դուրս եկան Դերեկ Ջոնսոնը, դիջեյ Բոսեժուրը, ոչ թե Դերեկ Ջոնսոնը, Դերեկ Ջոնսոնը հենց այդը չի մասնակցում հանդիպմանը, նա լքել է Արթիկ Մանհոլդինգը, 22 համարով հանդես է գալիս Ջորդան Սմիթը, Ծահեմ Սայմոնը և դիջեյ Բոսեժուրը, Վինիկ շատ բարդ դիրքից էր երեք միավորանոցը իրացնում, Միրզոյանց, Միրզոյանց ևս երկու միավոր, այսօր շատ ակտիվ է Կոնստանտին Միրզոյանցը, իր արդյունավետության աստիճանաբար մոտենում է իր նախկին լավագույն աստիճանին,
չի աչվում Սուգանայինը, չի աչվում երկու միավորը։ Դադևոսյան և վերևից երկու ձերքով Դավիթ Խաչատրյան։ Խաչատրյան, ռիբաունդ։ Հրաշալի են համագործակցում Արցախի բասկետբոլիստեն առայժը։ Միքայելյան լռում է, Արցախի ավակը քիչ է խաղ տնորինում, քիչ է խաղն իր վրա վերցնում։ Ոչ, շնայթը տարվեց անհատական խաղով, Վինիկ, երկու միավոր չգնաց պայքարի Ալբերտ Թադևոսյանը, Միրզոյանց, փայլուն էր, փայլուն խաղաց, Կոնստանտին Միրզոյանցը ստիպեց ցատկել Վլադիսլավ Գուսյակին, խապեց։ Ոչ, Սմիթը չկարողացավ դիրել ռիբաունդին, Թադևոսյան, երեք միավոր և թայմ աութ, 28-20, մեծացրեց իր առավելությունը Արցախը, զգալի մեծացրեց և դառնանք միջակայությանը, հասկանանք Ալբերտ Թադևոսյանը վաստակեց իր 5-րդ միավորը, ընդամենը 5 միավոր ունի, երկու տասը ռոպե դեռևս չի լրացել, ինչ նա հարաբարակում է, այնուամենայնիվ 12 ռոպե 14 վայրկյանի ընթացքում վաստակել է նա 5 միավոր և տիրել 3 ռիբաունդի, Միրզոյանցը 11 միավոր 4 ռիբաունդ, Դավիթ Խաչատրյանը 7 միավոր և 7 ռիբաունդ։ Վինիկ, ոչ, բրիպեց, Գուսյակ, Թադևոսյան չկա խաղթում, չկա, Միքայելյան, ոչ, երևաց, որ փոխանցումը լավն է, բայց դետումը լավը չէ, նայց, Միքայելյան, և ստացվեց Միրզոյանցին, ոչ մի կերպ չեն կարողարում հսկել, այոք, լավ կարողացել եմ պակել Ալբերտ Թադևոսյանի, բայց բաց է մնացել Կոնստանտին Միրզոյանց, և արդեն 12 միավոր, 13 միավոր է վաստակել, 20-30, հրաշալի է երեք, մոտեցավ մի փոքր, Թադևոսյան 3, ոչ, այսօր հաջող չեն, Թադևոսյանի 3 միավորանոցները ընդհանրապես հաջող չեն, հրաշալի է, Թայիմ Սայմոն, պարզապես Սայմոն նրան ասենք, Սայմոն, ավելորդ կայլ, նայտ, 5:40 վարկյան, մեծ ընդմիջումից առաջ, Թադևոսյան,
2-2 միավորանոց։ Լավ է, որ գծից այս կողմ էր, այլապես 3 նետում պետք է իրացներ։ Այո, ստացվում է առաջին տուգանայինը, հիմա վստահություն է պետք Ալբերտ Հադևոսյանին։ Ոչ, վրիպում է, վրիպում է Ալբերտ Հադևոսյանը, գուսյակ, միայնակ գնաց գուսյակը, ոսեջուր, Սայման, 3 միավոր, Միրզոյանց, Միրզոյանց, Ոչ, ուշադիր չեղան Արցախի տղաները, Վինիկ 3, Վինիկ 3, Սերգեյ Վինիկ, 28-31, մոտեցավ Արցախը, մոտեցավ Արտիկ Արցախին։ Հադևոսյան, ո, բրավո, բրավո Ալբերտ Հադևոսյան, միայնակ վճռեց դրվագի ելքը, լավ չպաշտպանվեց Արտիկն այս դրվագում։ Ոսեջուր, 3 միավոր, բրավո, հոհո, երսուն մեկ, երսուն էրեք և թայմ այուտ ստերևույթի, Խաչատրյան, վատ փոխանցում, Վինիկ, Ոսեջուր և ավասարվեց աշիվը, ակտիվացան, ակտիվացան երկր պագուները, ակտիվացան երկր պագուները, օգտվեցին այն անգամանքից, որ Արթիկը մեծացրեց ճնշումը, և վերջին դրությամբ 13-3 վերջին արդյունքը ընդհանուր 33-33 այս պայդրությամբ, 10 միավորի առավելություն ուներ Արցախը, վերադառնում են արտիկցիները, Սայմոն Բոսեջուր, Վինիկ Գուսյակ, Հակոբյան Ընգյակով, այստեղ Միրզոյանց, Միքայելյան, Թադևոսյան, Խաչատրյան, Նայթ, մեկտարկային ընգյակն է։ Նոլուկ փոխանցում հերթական, բայց այս անգամ անաջող էր։ Եվ առաջ անցավ աշվի մեջ Արթիկը, Սայմոնը անարգել, անարգել ներխուժեց օղակի տակ ու գրավեց ցակցի օղակը, Հակոբյան, լավը չեր նետումը, 3 րոպե, Սակիճան այդ,
Հովսեան, Աչատրյան, հրաշալի փոխանցում էր, 35 հավասար, Ուսակ, թվաց, որ կար խաղթում, բայց մրցաբարների Սուլիչը լրեց, Թադևոսյան, Թադևոսյան, Թադևոսյան և խաղթում։ Սերգեյ Վինիկը խաղթեց կանոնները։ Խաչատրյան, լավ այստեղ համագործակցեցին ու շատ իր ավելի գտնվեցին, կանտանտերերը 37-35, կրնկակող հետապնդում են մի միանց թիմերը 37-35, իմա Գուսյակ, Արման Հակոբյան վրիպեց, ավելորդ կայլ, ու շատ իր չեղավ այստեղ էլ Կոնստանտին Միրզոյանցը, Վիննիկ վատն էր նետումը, Միրզոյանցն էլ այստեղ չասավ, Հակոբյան, նետում, նետում, Հարմոն Հակոբյան, հրաշալի է, Կոնստանտին Միրզոյանցը խաղթեց կանոնները, տեսնենք որերորդ, Կոնստանտին Միրզոյանց, առաջին անհատականը Կոնստանտին Միրզոյանցի և Արման Հակոբյանի երկրորդ նետումը, ապսոս առաջինը չստացվեց, մեկ ռոպեից էլ պակաս ժամանակ, ավելորդ կալ եվս մեկ անգամ, Սերգեյ Վիննիկ, 39-37, ուելի երեք, ուելի երեք, Սավարկյան և խաղթում, Ուսակը խաղթեց կանոնները երկրորդ անհատականը, Թադևոսյան, Միքայլյան երեք, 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 ոչ, ստացվեց Արման Հակոբյանի ռիբաունդը,
Կամ ամենը մեկ վարքյան Ընդմիջմանը կհասկանանք։ Եվ վերջ բարեկամներ, ավարտված է։ Առաջին կեսը 42-37 հոգուտ Արտիկ Մանոլդինգի ընդմիջում, որից կշարունակենք։
Սիրելի բարեկամներ, Հայաստանի բասկետբոլի Ալիգան, Հայաստանի բասկետբոլի Ալիգան։ Վիվարոն կերության եւ Վիսպորտի հետ համատեղ շարունակում է իր ուղիղ հերարցակումը Արտիկի մարզապալատից, որտեղ որտեղ վերսկսվում է Արտիկ Մանոլդին Արցախ հանդիպումը։ Հավաքված բոլոր երկրպագունները եւ զայնային ազդանշանով այս երիտասարդը ակտիվորեն աջակցում են Արտիկին եւ նշեն, որ մեծամասնությամբ նրանց շնորհիվ Արտիկն առայժմ հաղթում է 42-37 հաշվով հաղթում էր, եւ քիչ առաջ Ալբերտ Թադևոսյանը 3 միավորանոցով մի փոքր մոտեցրեց Արցախցիներին, 42-40 դարձավ հաշիվը։ Աջող չէր այստեղ եւ Դավիթ Խաչատրյանը տիրում է հերթական ռիբաունդին, որոնք այսօր բավական շատ են նրա կատարմամբ, ճիշտ այնպես ինչպես միավորները։ Նա շատ մոտ է կանգնած WW-ին, Միրզոյանց վերևից անարգել 2 միավոր եւ հաշիվը հավասար է արդեն, 42 հավասար։ Եվ եթե նայենք վիճակագրությանը, նա ապշել կարելի է, Արման Հակոբյան չկա խախտում, չկա խախտում ըստ մրցավարի, Տակի ժան այդ, Թադևոսյան ոչ և Արման Հակոբյանը տանում է ռիբաունդը, 5-րդ ռիբաունդը, Սայման և խախտում, Տակի ժան այդը խախտեց կանոնները։ Այ Կոնստանտին Միրզոյանը վաստակել է 15 միավոր, տիրել 9 ռիբաունդ եւ կատարել 4 արդյունավետ փոխանցում։ Դավիթ Խաչատրյանը ունի 11 միավոր, 9 ռիբաունդ եւ 1 ասիստ։ Միքայելյան վատեր փոխանցումը նրա կատար նրա ուղղությամբ, Թադևոսյան, Թադևոսյան, Տակի ժան այդ, Միրզոյանց ևս 2 միավոր, Միրզոյանցը ամանորից հետո լրիվ այլ բասկետբոլ է խաղում, ավելի ակտիվ, գուսակ 2 միավոր պետք է լիներ եւ Արման Հակոբյանը չկարողացավ տիրել ռիբաունդին եւ խախտում է կանոնները Կոնստանտին Միրզոյանցը ու ստացվում է ԲՍՋ-ի առաջին նետումը։ Պահանջում են փոփոխություն։
Այն երզրանցի վնասվածքը Ներձրանցի վնասվածքը կարող է շատ լուրջ խոչընդո դառնալ Արցախի այսօրվա հաղթանակի գործում եւ խախտում Ալբերտ Հադովսյանի հետ պայքարում Գուսյակի երրորդ անհատականը եւ Ալբերտ Հադովսյանն էլ վրիպում է։ Այո, երկրպագունները լրջորեն։ Լրջորեն ազդում են։ Մրցակցի կենտրոնացվածության վրա Վինիկ Հակոբյան վրիպում է Հակոբյանը Միքայելյան Հադովսյան Աշոտ Հակոբյանն է նշել, որ դուրս եկել Կոստանտին Միրզյանցի փոխարեն Տակյան այդ, Տակի ջան այդ, ավելի ճիշտ երկու միավոր 47-44 Ոսե ժուր 3 3 ու նորից հաշիվը հավասար է Քայլան երկու միավոր իջ կարողություններից անհամեմատ ավելի թույլ է այսօր հանդես գալիս Բագրատ Միքայելյանը Սայման երկու միավոր Այո Կոստանտին Միրզյանցի բացակայությամբ ոչինչ չի մնում Ալբերտ Հադովսյանին քան գնալ պայքարի մեջ Գուսյակ Երեք Ոչ Եվ փոփոխությունը տեղի ունենում Գուսյակը թողնում է հարապարակը, Մարտին Մխիթարյանն է նրա փոխարեն դուրս գալիս։ Միքայելյան։ Երեք միավոր, հրաշալի երեք միավոր, 49-52 Իտալիան Եվ Տուգանք Հակոբյան Նայթ Եվ ընթացքում տապալեց մի քանի օգու Տակի ջան այդը Ոսե ժուր 3 Չկար խախտում Դավիթ Խաչատրյանը շուտ ցատկեց չկարողացավ տիրել առաջին ռիբաունդին հետո Արման Հակոբյանը ցատկեց վաճ չեր Միքայելյան Ոսե ժուր Կարողանա վերջապես միավոր վաստակել Մխիթարյան Ռիպում է եւ Խաչատրյանը դաբլ-դաբլ է ձևակերպում Դավիթ Խաչատրյան դաբլ-դաբլ Եվ բլոքշոտ, բայց միջև այդ կար խախտում
երկրորդ անհատականը Սայմոնի երկրորդ անհատականներ, եթե չեմ սխալվում։ Շտով կավարտվի, թայմաուտը 52-49-ը։ Հայո, 11 միավոր 10 ռիբաուն, Դավիթ Խաչատրյան։ Կոնստանտին Միրզոյանցը վերադառնում է խաղահարապարակ, վնասվածքը լուրջ չէր, բարեբախտաբար։ Ոչ, վրիպում է Դավիթ Խաչատրյանը, սուլոստերն ու ազդանշանները շատ լուրջ, կարողանում են ազդել, ինչպես իմ այնպես էլ Դավիթ Խաչատրյանի, նյարդերին, Մխիթարյան, Ակոպյան, ոչ, վատ էր փոխացումը, Տակի ջանը այդ, չկար խաղթում, Միկտուրույն ընկավ սեփական ուժերով, Վինիկ, երկու միավոր չկար, Միկայելյան միայնակ է, Միկայելյանը, ուխացում էր կարելի կատարել, ոչ, խաղթում է կանոնները, Բագրատ Միկայելյանը, փոփոխություններ, Մխիթարյանը և Սայմոնը հեռացան, այստեղ էլ փոփոխություն, նախ նշեմ, որ Արտիկի կազմում խաղահարապարակ վերադարձան Վլադիսլավ Գուսյակը և Ջորդան Սմիթը, իսկ Արցախի կազմում Բագրատ Միկայելյանին համար 24 փոխարինեց Արամ Մկրտչյանը, համար 23, Տակի ջանը այդ, վատ փոխանցում է կատարում, և երևից մեկ ձերքով, 53-52 նորից Արտիկ, նորից, նորից Արտիկ, Միրզոյանց, Մկրտչյան, 3 միավոր, 3 միավոր, Մկրտչյանը մտավ խաղահարապարակ ու անմիջապես 3 միավոր, Սմիթ, հրաշալի է և երկու միավոր, 55 ավացար, Ալբերտ Հադևոսյան, Տակի ջան այդ, Միրզոյանց 3, վրիպում է, Խաչատրյանը և սպեկ ռիբաունդի, ու էլի, Մասայական տապալումներ, բայց առանց զոհերի բարեբախտաբար, ուսում եք ինչպես է երկրպագում Դալիճը, Վինիկ, ոչ, վրիպում է, բայց Գուսյակը տիրում է ռիբաունդին ու անաջա փոխացում կատարում, Դադևոսյան, Ալբերտ Հադևոսյան, Հադևոսյան, Մկրտչյան, 2 միավոր,
57-55 Եվ Յուրա Արությունյանն է մտնելու խաղահարապարակ, հուսակ 2 պլյուս տուգան։ Դավիթ Խաչատրյանն էր։ Թադևոսյանն է հանգստանում։ 3-րդ անհատականը Դավիթ Խաչատրյանի, սա ահազանգ է, բայց պետք է որ Դավիթ Խաչատրյանը հանդիպումը կարողանա ավարտել։ Բարի հաջող ընդ որում։ 57 հավասար, ինչ խաղ է ընթանում։ Լավը չէր նետումը Մկրտչյանի։ Ինչ բլոկ շոտ էր, ինչ բլոկ շոտ էր, Տակի ջան, այդ անցումը բա, բացատկը, ու բլոկ շոտը, փոփոխություն։ Վերադարձավ Բագրատ Միքայելյանը, Մկրտչյանի փոխարեն, Վիննիկ, դեր 10 վայրկյան կա, չկար խախտում, Խաչատրյան 2 միավոր, լավ խապեց Խաչատրյանը, Ջորդան Սմիթ, Գուսյակ, 2 միավոր Գուսյակ, կող կողքի, մեկը միավոր վաստակում է աջորդը մյուսը, հետո մեկը վրիպում է, պատասխարում է մյուսը, Բագրատ Միքայելյան, Միրզոյանց, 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 փոխանցում, Յուրա Արությունյան 3, ոչ, լավը չէր, և միտը չկար խախտում այս դրվագում, չապի շատ ակտիվ պայքարեց այս գնդակի համար, Հակոբյան, Ոսեժուր, և Ոսեժուր, հիմա էլ 61-59-35 վարկյան, Միքայելյան, Երզոյանց, հակում են, հակում են, Տակի ջան, այդ, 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 կորցնում է, Ուսյակ, խախտում, Երորդ անհատականը, երորդ անհատականը Կոստանտին Միրզոյանցիմ, նորից հեռացավ Միրզոյանցը, Աշոտ Հակոբյանը նրա փոխարեն, Գուսակ 1, Գուսակ 2, չստացվեց, երկրորդը, 10 վարկյան, Յուրա Արությունյան, վեց վարկյան, Միքայելյան 3, վրիպեց, նետել, և ստացվեց, 62-61, հրաշալի երորդ քառորդ մենք դիտեցինք, ուղակի հրաշալի, և մեզ շատ լուրջ պայքար է սպասվում 4-րդում։ Կենաց մահու կռիվ 4-րդ քառորդում, թեթև վնասված կունեցող Կոստանտին Միրզոյանցը, որքանով կկարողանա օգտակար լինել,
Քանի դաթար եմ կարելի է օգտվել այս դաթարից եւ տեսնել ով քանի միավոր ունի ի վերջո ինչ ցուցանիշներ ով ամենաարդյունավետը DJ Bossejour 24 միավոր ունի նա եւ ըստ երևույթին լավագույնն է խաղահարապարակում այո 24 Միրզյանցը 17 միավոր Ես սկսված եմ խաղը 4-րդ քառորդ Անաջող նետում իրականացրեց Սերգեյ Վինիկը 62-51 62-61 ներողություն Աչատրյան պահեց գնդակը պահեց Չորրորդ անհատականը Գուսյակին։ Ոչ, ստացվեց Վինիկ, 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 պահեց, պահեց Վինիկը, միավոր է պետք հիմա, ոչ, հրիպեց Վինիկը, հրիպեց, եթե հիմա էլ միավոր վաստակեր, անամեմատ ավելի կբարելավ էր իր թիմի դրությունը։ Մխիթարյանը դուրս կգա խաղարապարակ, Գուսյակի փոխարեն է ստերևույթին, Թադևոսյան! Թադևոսյան վրիպում է, որքան շատ վրիպեց այսօր Թադևոսյանը, 2+ տուգանք, հա ոչ չեն աշվում, ոչ չեն աշվում, չեն աշվում, Միքայլյանի 4-րդ տուգանքն էր, եթե չեմ սխալվում։ Շարունակում է հաշվի մնալ 62-61։ Բլոքշոտ մեկը մյուսի հետևից և երկու դեպքում էր բլոքշոտերը Ջորդեն Սմիթին։ Թադևոսյան 2+ տուգանք։ 2+ տուգանք, Ջորդեն Սմիթը հեռացավ, նրան էլ խախտումը գրանցվեց, վացուներեք-վացուներկու հոգուտ Արցախի, Դավիթ Խաչատրյան, ստացվեց առաջինը և միակը այդ դրվագում, 64-62 հոգուտ Արցախի, Սայմոնն է վերադարձել խաղարապարակ, Մխիթարյան ոչ վրիպեց Տակի Ջանայթ և հիմա դրության տեն Արցախի բասկետբոլիստներն են, Ալբերտ Թադևոսյան, �
Կոստանտին Միրզոյանց գաղտում։ Գաղտեց կանոնները Մխիթարյանը։ Միրզոյանց, և ստացվեց նորից Դավիթ Խաչատրյան։ Այո, այսօր անհամեմատ ավելի թույլ էին Միքայելյանն ու Թադևոսյանը, բայց բոմբեցին Միրզոյանցը և Դավիթ Խաչատրյանը, երկուսն էլ դաբլ-դաբլ արեցին։ Վինիկ, Արման Հակոբյան չստացվեց երկու պլյուս տուգանքը։ Դակի ջան այդ, Հակոբյան մեկ, 63-66, և երկրորդ Արման Հակոբյանի։ Իչավ երեկոն, հայոց աշխարի վրա, այդ թվում և արդիկի բնականաբար խաղն ավելի հետը կրանում է, և Մխիթարյանը կարողանում է տիրել ռիբաունդի, շատ կարևոր պայի 64-66 վինիկ, պտտվում է երեկ, երեկը չի ստացվում, ու տակիչա այդի հերթական ռիբաունդը, որերորդը արդեն, իմա կնայեմ, վինիկ, Սայման, հավասար է աշիվը, 6-եր, 66-եր, 66-66, Ալբերտ Թադևոսյան, Թադևոսյան, Խաչատրյան, Միրզոյանց երեկ, երեկ, Կոստանտին Միրզոյանց, Գուսյակը վերադարնում եմ, 69-66, բոսը ժուր երեկ, վրիպում եմ, Եոթերորդ ռիբաունդը տակիջան այդի եթե չեմ սխալվում, Խաչարյան, Խաչատրյան ավելորդ կայլ, կայլ ավելորդ կայլ, ոչ, խաղթում, Արման Հակոբյան խաղթում, երորդ անատական Արման Հակոբյանի, Ալբերտ Թադևոսյան, փոխանցումը լավն էր Դավիթ Խաչատրյանը չկարողացավ կարդալ, Միրզոյանց խլեց գնդակը, Միրզոյանց, և չստացվեց երկու պլյուս տուգանքը։ Չորորդ անատական Արման Հակոբյանի։ Սկսեցին չնկատել արդեն սուլոցները և ու ազդանշանները, հինք միավորի առավելություն արդեն ունի Արցախը, Սայման, Գուսյակը խաղարապարակում է, երկու պլյուս տուգանք, Բագրատ Միքայելյանի
4-րդ, 4-րդ. Իրզոյանց դեմքին դիպավ գնդակը։ Կարծես թե ձեռքը դիպավ, ավելի ճիշտ Ալբերտ Ադևոսյան, Միրզոյանց 3, այ այստեղ վրիպում է Միրզոյանցը, 68-71, վինիկ, ձախից, ձախից կարելի էր փոխանցում կատարել, ձախից կարելի էր փոխանցում և 3 միավոր, Time out 68-74. 68-74. 4.5 րոպե. Օգի Մալիևիչը ամենքերբ փորձում է աջակցել, նշում է, որ խնդիր չկա, որև է խնդիր չկա, հարկավոր է իմա մի կողմ դնել տաքարյունությունը, գիրքը և խաղալ կշրադատված, խաղալ ուղեղով, մտացված, Վինիկ, 68-74, ընկավ Սայմանը, գնդակը փոխանցում է Բոսե Ժուրին, 3 միավոր, 71-74, 71-74. Միքայլյան վատնը, շատ վատնը նետումը Բագրատ Միքայլյանի, ունի 4 անհատական, նիշեցնեմ, Ինիկ Միքայլյանը տիրում է ռիբաունդին, երկրորդ ռիբաունդը և 2 միավոր, 22 միավոր, 22 միավոր Կոնստանտին Միրզոյանց և 10 ռիբաունդ, Գուսակ 3, Գուսակ 3, 74-76, Ինչ հանդիպում է, Միրզոյանց, Խաչատրյան 2 միավոր, հրաշալի կոմբինացիա էր, 78-74, թիմերից որև է մեկն արժանի չէ այսօր պարտության, միանշանակ, արդիկ, արդիկ վանկարկում են երկրպագուները, Արման Հակոբյան 2 միավոր, 76-78, Ալբերտ Ադևոսյան, Խաչատրյան տիրում է ռիբաունդին, Միրզոյանց չկա խախտում, 76-80, Գուսյակ, Գուսյակ շատ արագ են խաղում, Արտիկի բասկետբոլիստերը Սերգեյ Վինիկ, Սերգեյ Վինիկ, 79-80, Վինիկ, Վինիկ, գնացին վանկարկումները, և 2 րոպե այս հրաշալի հանդիպման ավարտին, Ակիջան այդ, Միրզոյանց 2 պլյուս տուգանք, 2 պլյուս տուգանք, Գուսակ և վերջ, Գուսակի համար խաղն ավարտված է, եթե չեմ սխալվում,
5-րդ, այո, Գուսակի համար խաղն ավարտված է։ Վրիպում է Միրզոյանցը, վրիպում է, շատ կարևոր պահին վրիպում է, Աչատրյան, սա էլ Վինիկի խախտումը, ավարտվել են արդիկի տուգանքները, Սամեկ Ալբերտ Հադևոսյան, ոչ, չի ստացվում, բայց մնում է գնդակ Արցախի մոտ։ Ոսե ժուր, 79-83, մեկ երեք միավորանոց իմա կարող է ամեն ինչ տեղը գցել, երկու միավորանոց, ոչ, վրիպում են, Տադևոսյան, և իմա ժամանակ տաշխատում է արդիկի դեմ, ժամանակ տաշխատում է նրանց դեմ։ Միկայլյան, ոչ, հաղթում է կանոները Դավիթ Խաչատրյանը և վերջ կարծեստը, եթե չեմ սխալվում, Մխիթարյանը խաղթում է, Մխիթարյանը հերանում է, այո, չորորդ անատականը, չորորդ անատականը Դավիթ Խաչատրյանի իմ, Սայման, Վինիկ, Վինիկ երեք, Վինիկ երեք, ոչ, վրիպում է, Հակոբյան, և, ևս մեկ փորձ, ինչ է կատարվում օղակի տակ, Տակի ջան այդը, Տակի ջան այդի չորորդ անատականներ, եթե չեմ սխալվում, կրքերը ծայրստի ճան բորբոքվել են իմա, ստացվում է առաջինը, մի փոքրել ու արդեն մրցավարներին կհոշոտ են երկրպագումերը, այն երկրորդը վրիպում է, բայց գիտեր ինչ էր անում, ևս մեկ փորձ, Ոսե ժուր, Ոսե ժուր, երեք միավոր, երեք միավոր, թայմ աութ, այն հիմա կարելի է հանգստանալ մի փոքր, սա խելայեղություն է պարզապես բարեկամներ, սա խելայեղություն է, Ոսե ժուրի երեք միավորը,
Ոսե ժուրի 3 միավորը Վերադառնում են խաղարապարակ բասկետբոլիստները, վերադառնում են։ վերջին 34 վարկյանը, կամ գուցե օվերտայմ էլ լինի այսօր։ 25 վարկյան Ալբերտ Ադևոսյան, դե ամբողջ խաղի ընթացքում լռել է Ալբերտ Ադևոսյանը, չկա խախտում, Խաչատրյան կորցնում է գնդակը, խախտում եւ վերջ։ Ոչ սպորտային 5-րդ հինգերորդ անհատականը։ Սադրեցին Դավիթ Խաչատրյանին։ Հակոբյանը մտնում է խաղահարապարակ։ Եվ տեխնիկական հիմա դուգանային կիրացնի, 14 վարկյան կա, եւ գնդակի մոտ Ջորդեն Սմիթն է, Ջորդեն Սմիթ, 1, 21, 21, հիմա երկրորդը, եւ 14 վարկյան ժամանակ, սա էլ երկրորդը, Time out. Հիմա պետք է մտածել, ինչպես կարելի է փրկել հանդիպումը, դեռ կարելի է հաղթել այս խաղը, եթե գնդակը հայտնվի Արցախի մոտ և լինի 3 միավորանոց նետում, դրա համար կա լիարժեք ժամանակ։ Մրցաշարային աղյուսակին անդրադառնանք, Արտիկ Մանոլդինգը 18 միավորով այս պահին 5-րդ հորիզոնականում է, հաղթելու դեպքում կշրջանցի ֆիմային։ Արցախը որպես այդպիսին ոչինչ չեր կորցնի այս խաղից։ Այո, գնդակն էլ Արտիկի մոտ է։ Խախտում է կանոնները Աշոտ Հակոբյանը, եւ հիմա տուգանային 2 նետում Սայմանը գնդակի մոտ է, եվ հիմա Արցախին պետք է, որ նա գոնե մեկ դետում չիրացնի, հենց այդպես էլ կա, եվ հիմա պետք է տիրել ռիբաունդին, եթե չնետեց պետք է տիրել ռիբաունդին, նետեց,
Եվ հիմա ուշադրություն. 10 վարկյան եւ 3 միավորանոց է պետք. 10 վարկյան ու 3 միավորանոց է պետք. Դադեմոսյան կորցնում է եւ դու Երկուսը հաշվում են։ Time out. Երկուսը հաշվում են, հաշվում են երկուսը։ Ուցուվես 85 եւ 3 վարկյան։ Ուցուվես 85 Ամեն անգամ ռեպորտաժի ավարտին ես ասում եմ, որ այսպիսի հանդիպում չի եղել բասկետբոլի այս տարվա առաջնությունում, հետո հաջորդը ավելի լավն է լինում։ Եվ դա Աստված այդպես շարունակվի միշտ։ 86-85 Սահակի հրաշալի հանդիպում էր, հրաշալին այս պարագայում երևի թե ասել, որ սա հրաշալի հանդիպում է, կնշանակի ասել ոչինչ։ Կեցեն երկու թիմերն էլ, կեցեն երկու թիմերն էլ։ Վերջին 3 վարկյանը հիմա կխախտեն կանոնները Արցախի բասկետբոլիստները։ Խախտել։ Ալբերտ Հադևոսյան եւ սա երևի թե վերջ։ Սա երևի թե վերջ, այո, ստացվում է առաջինը։ Եվ 1 վարկյան վերջ։ Այսքանով կարելի է եզրափակել։ Ոչ, վրիպում է։ Բարեկամներ, վերջ, ավարտված է այս փառահեղ հանդիպումը։ Արտիկը չունենալով գործնականում, չունենալով թիմ, կարողացավ այսօր հավաքվել եւ հաղթանակ տանել 87-85 հաշվով։ Ուղղակի հրաշալի, հրաշալի բասկետբոլ դիտեցինք։ Կրկերը հիմա իհարկե բորբոքված կլինեն, բայց այնուամենայնիվ շնորհավորում եմ բոլորին, բոլոր արտիկցիներին հաղթանակի կապակցությամբ։ Արցախի երկրպագուներին հորդորում եմ չհուսահատվել, արջևում առաջնության երկրորդ հատվածն է, ավելի ամենակարևոր հատվածն է, նրանք պարտվեցին արտիկին 1-0 հաշվով եւ սա նշանակում է, այլ ճիշտ է, ոչ թե 1-0 հաշվով, այլ դիմակայությունում արդեն զիջում է Արցախը արտիկին 0-1 հաշվով։ Դա կարևոր է, դա խնդրում եմ ֆիքսել։ Հանդիպան ամենաարդյունավետ բասկետբոլիստը Ժովան Բոցեժոր 30 միավոր։ Եվ երևի թե այսքանով ավարտենք։ Շնորհակալություն եմ այդտում գործընկերներիս կատարած աշխատանքի համար։ Ռեպորտաժը ձեզ համար կազմակերպել էր բասկետբոլի ալիգան, Հայաստանի բասկետբոլի ալիգան Վիվարո ընկերության և Վիսպորտի հետ համատեղ։ Ձեզ համար այս հանդիպումը մեկնաբանեց Ռոբերտ Գասպարյանը։ Ցտեսություն։